Այս տարի լրանում է Ադրբեջանի Հայաստանի կողմից ստորագրված Ղարաբաղյան հակամարտության գոտում կրակի և ռազմական գործողությունների լիակատար դադարեցման մասին համաձայնագրի ուժի մեջ մտնելու 25 տարին։ Սակայն հայ-ադրբեջանական հակամարտությունը դեռ շարունակում է խլել մարդկանց կյանքը։ Ադրբեջանի արվեստի մշակույթի հայտնի գործիչներ, Ադրբեջանի խորհրդարանի պատգամավորներ, քաղաքագետներ, այդ թվով ծնունդով Ղարաբաղցիները ուղերձ են հղել ՄԱԿ-ի գլխավոր քարտուղար Անտոնիո Գուտերեշին։ Ուղերձում ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարին կոչ արվել ակտիվացնել Ղարաբաղյան հակամարտության շուտապույտ կարգավորմանը նոր ազդակ հաղորդելու ուղղությամբ ջանքերը։ Այս ուղերձի նպատակն է ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի ուշադրությանը հասցնել, որ հակամարտությունը մինչ այսօր չի կարգավորվել։ Հայաստանի զինված ուժերը շարունակում են օկուպացիայի տակ պահել ադրբեջանական տարածքները։ Ցավոք, պաշտոնական Երևանը չի կատարում Ղարաբաղյան հակամարտության շուրջ ընդունված ՄԱԿ-ի բանաձևերը։ Ուղերձում մենք կրկին անգամ ընդգծել ենք ադրբեջանական տարածքներից Հայաստանի զինված ուժերի անհապաղ դուրսբերման պահանջը։ Մենք ուզում ենք, որպեսզի ՄԱԿ-ի գլխավոր քարտուղարի և միջազգային հանրության ուշադրությունը հրավիրել Ղարաբաղյան հակամարտության շուտապույտ կարգավորման անհրաժեշտության հարցի վրա։ Դեռ 1993 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը 4 բանաձև էր ընդունել, որոնցում պահանջվում է Հայաստանի զինված ուժերի անվերապահ դուրսբերում Ադրբեջանի օկուպացված տարածքներից։ Պաշտոնական Երևան անհարգալից վերաբերմունք ցուցադրելով միջազգային իրավունքի նկատմամբ մինչ այսօր անտեսում է ՄԱԿ-ի բանաձևերը և շարունակում է օկուպացիոն քաղաքականություն վարել։ Մենք ուզում ենք, որպեսի Ադրբեջանի արվեստի մշակույթի հայտնի գործիչների, Ադրբեջանի խորհրդանի պատգամավորների, քաղաքագետների կողմից ստորագրված այս ուղերձի միջոցով համաշխարհային հանրության ուշադրությանը հասցնել և ցույց տալ, որ Ադրբեջանը միշտ պատրաստ է հակամարտության խաղաղ ճանապարհով կարգավորմանը։ Եթե այս տարիների ընթացքում բանակցային գործընթացում ոչ մի առաջընթաց չի գրանցվել, ապա դրա պատասխանատվությունը ընկնում է նաև համաշխարհային հանրության վրա, որովհետև հայկական կողմը փաստորեն Ադրբեջանի համար այլ տարբերակ չի թողնում, բացի հակամարտության ռազմական ճանապարհով լուծումից։ Ղարաբաղյան հակամարտության ընթացքում ադրբեջանական ժողովրդի անդեպ էթնիկական մաքրման քաղաքականություն իրականացրած հայերի կողմից սպանվել են տասնյակ հազարավոր մարդիկ, շուրջ 1 միլիոն մարդ դարձել է փախստական և հարկադիր տեղահանված։